Գյումրիով 37 հոգի Այդ ամենաաբսուրդը։ Ձերբակալել են, 19-ին կալանքի բան են ներկայացրել։ Իբր խոչընդոտել Երկու հոդվածով, մեկ մի մասը խուլի բան, հա, զանգվածային անկարգություններին մասնակցել, մյուս մասը խոչընդոտել արդարադատության իրականացմանը։ Ու արդեն բռնե Ռուբենին Մխիթարյան, հա, որը որ փաստաբան է, փաստաբան է մեր ձևով այդ շարժման անդամ, վիդեոն կա, այդտեղ են այսպես կայնած, արա, այսենց։ Ոչ մի բան չի անում, արա, սենց կայնած է, գիտեր էլի գլխի գալիքը։ Սենց կայնած է։ Հիմա վրան հոդված են դրել, կալանքի են տալի, հոդված են դրել։ Ի դեպ իմ համար նենց հետաքրքիր է այդ հոդվածի նյուանսը որն է, այսինքն զանգվածային անկարգություններին մասնակցելը որն է, ուրեմն պիտի որևէ անկարգություն անես, չէ՞, տրամաբանությունը դա չէ հուշում։ Հիմա ենթադրենք ես ու դու միտեղ ցույցի ենք, այդ ցույցը վերածվում է զանգվածային անկարգության, իրականում զանգվածային անկարգություն է դառնում, օրինակի համար շշերով տալիս են միլիցիայի գլխին, չգիտեմ, քարեր են նետում, բրթոցի է գնում, ընդուզ միլիցիքը կրակում են, այդ կրակածը վեկալում հետ են գցում եւ այլն եւ այլն։ Միլիցիքի բաներ չեմ ասում, իրենք միշտ միշտ անում են։ Ես դե հատուկ ոստիկան չեմ ասում, ի դեպ միլիցիա եմ ասում, էսի կարևոր կտոր է, ես չմտածեմ պատահական եմ ասում։ Ես ու դու կանգնում ենք տեն, մենք մի քիչ հետ ենք քաշում, մենք մասնակցել ենք զանգվածային անկարգության հիմա։